սիրելի փոքրիկներ, եւ ինչու՞ չէ, նաեւ մեծիկներ։ Եթերում կրկին Աստվածաշունչն ու փոքրիկները հաղորդաշարի հերթական թողարկումն է, եւ այն կրկին անգամ կվարեմ ես, Հասմիկս, իսկ ինձ կօգնի Գոհարիկը։ Ողջույն, ինչպե՞ս ես։ Լավ։ Գոհարիկ, իսկ պատմես մեզ քո մասին։ Ես սովորում եմ 3-րդ դասարանում, թիվ 10 դպրոցում։ Ունես քույր կամ եղբայր։ Այո։ Շատ ես վիճում նրանց հետ։ Այո։ Իսկ ո՞ւմ ես ավելի շատ վիճում։ Եղբրոց։ Գոհարիկ, իսկ եղել ես Հայաստանի տեսարժան վայրերից որևէ մեկում։ Այո, Երևանի Գազանանոցում։ Գոհարիկ, իսկ սիրում ես ընթերցել Աստվածաշունչը։ Այո։ Ինչ պատմություն ես ավելի շատ սիրում։ Դանիելը։ Կպատմես այն մեզ համար այսօր։ Այո։ Մենք ես մեծ սիրով կլսենք։ Դա ուրեմն սկսեցինք։ Դանիելը։ Աստծո ժողովուրդը դարձյալ հեռացավ Աստծոց, այդ պատճառով Աստված երես թեկեց նրանցից։ Երբ թշնամիները հարձակվում էին Երուսաղեմ քաղաքի վրա, այդ քաղաքը ավիվեց և փաղում իսրայելցիների տարան նրանց գերի։ Այդ գերիների մեջ էր նաև Դանիելը։ Դանիելը շատ ազդեցիկ և շատ աստվածապաշտ մարդ էր։ Նա Աստծուն օրը 3 անգամ աղոթում էր։ Աստված Դանիելին օգնեց և օրհնեց և նա դարձավ այդ քաղաքի ամենաազդեցիկ և ամենաաստվածապաշտ մարդը։ Դարեն Աշկան իր ընդարձակ երկրի միջոցով ստեղծեց կուսակալներ, այդ կուսակալները Դանիելին նախանձեցին։ Եվ նոր բան ստեղծեցին։ Հրաման ստեղծեցին։ Նրանք գնացին և ասացին. Թագավոր, ով որ Աստծուն աղոթի մեկ ամիս, կգցենք առյուծների գուբը։ Դարե Աշկան համաձայն չէր, բայց ստորագրեց։ Դանիելը չլսեց այդ հրամանը և օրը 3 անգամ աղոթում էր։ Եվ կուսակալները գաղտնի տեսան, որ նա օրը 3 անգամ աղոթում էր, և գնացին և ասացին Դարե Աշկա։ Դանիելը չէր լսել այդ հրամանը և օրը 3 անգամ աղոթում էր։ Դարե Աշկան չէր ուզում, որ ստորագրեր, բայց ստորագրեց։ Եվ նրանք ծեցին առյուծների գուբը։ Առյուծները մռնչում էին և Դանիելը նկատեց, որ վերևից գալիս է Աստծո հրեշտակը։ Աստծո հրեշտակը առյուծների երախը փակեց, և նրանք չկարողացան Դանիելին հոշոտել։ Հենց լույսը բացվեց, Դարե Աշկան միանգամից գնաց գբի մոտ։ Ասաց Դանիել, ով է քեզ առյուծներից պաշտպանել։ Եվ Դանիելը գբից պատասխանեց. Աստծո հրեշտակը։ Դարե Աշկան շատ ուրախացավ և հրամայեց, որ գբից հանեն Դանիելին։ Հանեցին և նրա տեղը գցեցին գուբը չարակործ կուսակալներին, այդ կուսակալներին առյուծները միանգամից հոշոտեցին։ Դարե Աշկան հրամայեց, որ Դանիելը այդ աշխարհի ամենալավ մարդն է դարձել։ Սա էր Դանիելի պատմությունը։ Ինչ հետաքրքիր պատմություն էր, այնինչ շատ դուր եկավ։ Երեխաներ, հույսով եմ, որ ձեզ էլ դուր եկավ։ Եկեք շնորհակալություն հայտնենք Գոհարիկին այս գեղեցիկ պատմության համար։ Շնորհակալ ենք ձեզնից, Գոհարիկ։ Երեխաներ, իսկ դուք ցանկանում եք մասնակցել մեր հաղորդմանը և պատմել ձեր ամենասիրելի պատմությունը,
ոչ մի դժվարություն չկա, կգա քշրակի հանրային հեռուստարադիո ընկերություն։ Եվ ես ձեզ անպայման կօգնեմ, չմտածեք, մեր հասցեն է Աբովյան 248 կամ կենտրոնական հրապարակ։ Դե կտեսնվենք, ցտեսություն։ Ցտեսություն։